Hemen şöyle rampara geçeceğiz. Altına geçeceğiz. Yok. Esa Anasaryanits ekats Iran, ha? Gmail-ով, ճիշտ է? Բախի Վարդանյան Հակոբ գրեց. Այդ չկա։ Ֆորվա։ Ես նույն բովանդակությունն ա գալիս է գետո Գևորգ Խաչատրյանին։ Հետո զանգեր նայել եմ փոխադարձ դեկտեմբերի 15, դեկտեմբերի 27, ես որ ասում եմ նկար անում եմ Սանասարյան Դավիթ Վայբերի նկարն ա արած, այդ նույն նամակն ա, այստեղ լատինա տարել կա, Լատինարոց տարում է եսանացա ազանագության մեջ կրա։ Հայատը։ Հայատը։ Հիմա ես ձեր գրացնա։ Ոչ։ Բա ես ով ակ գրել։ Ենթադրության, որ Սամվել Հարյան է Գևորգ Խաչատրյան։ Գևորգ Խաչատրյան, հա։ Ստեղ ձայնա ինչ-որ ֆայլը կա, դե թղթային ա, չի եղել, հա։ Այդ լուսանկարն է Գևորգ Խաչատրյանի ու Հազյանի, որ հանված էր 161 էջնան։ Հազյաս չէ, Հազյաս Սիմոն։ Տարոնն է, հա, ճիշտ է։ Ստեղ է Էյվա, ի Գևորգի հետ համակարգությունն ա, մենք հետազոտել ենք, այսինքն ինչ-որ հետազոտել ենք, թե ինչը հանել ա դրա փաստը կցել ա գործին, այդ սերտիֆիկատներն ա, 165-ից 166, Գևորգի և Տարոնի այդ գրագրությունն ա, անգլա լատինա տարդա, Հայկ Կարապետյանի այդ որ ասմա Սանասարին ինչ ասեմ, այդ է, և ծնանով ավարդվում, 24-որդ հատոր և այդ 5 կրիչները գործում կա, հիմա եթե պաշտանության կողն ուզմա ես էր դնենք զրնենք, որ չաս է, կրիչ ու իչ մանը զրնենք, չէ, խնդիվ չունենք, չէ դրա է։ Հաստացի առողջապահության նախարարության նախարար Արսեն Թովոսյանը պետական վերահսկողական ծառայության աշխատակիցների կողմից շարժումներ ցույց տալու վերաբերյալ ազանգ է ինչ-որ մեսենջեր հավելվածին միջոցով վիդեոցինքերիչ բան Սանասարյանի որ այդ ժամանակ ասացել է պետական վերահսկողական ծառայության ղեկավարը եւ այդ ազանգի պատասխան փոխանակ զբաղ, այսինքն ծառայական քննության կամ այլ միջոցներով փոսի պարզի հետ հնարավոր է ազանգի իսկությունը, դիալիզի շուկանացուր տված չարաշամների վերաբերյալ, փոխարենը ուղարկում է հենց ումից որ պարոն Արսեն Թորոսյանը վերգում է, հենց նույն անձանց է ուղարկում այդ գրությունը, որպեսզի այդ գրությանը պատասխանը։ Այսինքն այդ գրության պատասխանը ակնկալում աստանալ այն անձանցից, այն ընկերության վերաբերյալ, որը մենք արդեն գործին թերով հետազոտելով Սորաշեն։ Չէ, Զորաշյան ընկերության վերաբերյալ որն է տեղեկություն ունի, որ դա կապակցություն ունի արդեն Սամվելաձյանի հետ, ուղարկում է այդ գրությունը Սամվելաձյանին, որպեսզի նրանից ստանա նրա վերաբերյալ դժգոհությունների վերաբերյալ արձագանքը։ Սա Արգիլ Դատան շատ կարևոր արձանագրում է, որ ուղղությամբ նշանակություն ունեցող։ Հասկաց։ Արգիլ Դատան ոչ մի կարևոր արձանագրություն ես կարծում եմ այստեղ չկա, այս մասին արդեն մի քանի անգամ խոսել եմ, բայց մեկ անգամ ևս հստակեցնեմ եմ։ Երբ որ նախարար Թորոսյանը մինչև այս գրագրությունը ինձ հարցրել է, թե որևիցե կապ կա Ազյանի և Զորաշենի միջև, ես Ազյանիս ճշտել եմ, երբ պատասխանը ստացել եմ, որ կապ չկա,
մի քանի անգամ եմ եթե միջերկրյա ճշտ եմ այդ հարցը մի քանի անգամ եմ բերել հետո արդեն իսկ իմ համար պարզ էր այդ պահի դրության համար պարզ էր որ կապը չկա եւ այստեղ այլ խոսակցություններ ա գնում դեռ որ հարցերը հնչել այդ հարցերի վերաբերյալ քննարկում ա եղել իմ օրաձևում էլ ես հարցերը տվել եմ ընդհանուր քննարկում էր հետո ասել եմ ինձ պատասխան գրեք Թորոսյանին Թորոս պատասխանը գրել ուղարկել եմ Թորոսյանին այնպես ասել եք ասում կարծես մի դարի հանցագործություն ասել բացահայտել որից է հանցակազմը ես իմ աշխատողին ասել հարցը հաստամ ասեմ ինչպես են պատասխանը գրում դուք ես եկել այդ ձեր պատասխանը գրել եք եթե որից է խնդիր չի ճիշտ շնորհակալություն այդ դառնա այս ուսումնասիրման ծրագիրը ինչ որ զորաշնչությունը Կազմակերպություն վերաբերում է կարգի վաճառքով զբաղվող և ընդհանրապես պրակտիկ փորձ ունեցող բժշկական սարքավորումների մատակարարման և մրցույթների մասնակցելու առումով, թերևս շատ պարզ և շատ ծավալում հաստատություններ կան մրցույթների արդյունքներում ընդգրկված պայմանագրերի, այսինքն պատմությունը կա, հստակ երևում է, որ զորաշնչական զբաղվել է. Գործունեությամբ և որ գործունեությամբ սարքավորումների մատակարարման գործունեությամբ որովհետև մեղադրողը արդեն տալու են որ այդ ընկերությունը քաղաքի վաճառքով զբաղվող քաղաքի արդյունքի վաճառքով զբաղվող ընկերություն է և վերաբերվում են որ իբր պետական մարմինի աշխատակիցների հորոնալությությամբ է, որ մասնակցել է միտիկներին։ Եվ երկրորդը այն առումով, որ տվյալ գրագրության իմաստային բացահայտման մեջ, թե ինչ կապ ունի և ինչ պատասխան կարող է դրվել պետական վերահսկողության ծառայության աշխատակիցների կոմիտեի գործառույթների շրջանակում առաջարկությունների, ես ուղղակի ուզում եմ հարցնել, որ այստեղ բացառապես առաջարկություն է եղել մինչ այդ, այլ ոչ թե պարտադրանք, կարգադրանք, մենք տեսնում ենք, որ հետազոտված հավատությունից հստակ երևում է, որ շատ դեպքերում հայտը չի ընդունում վեր զորաշենից, շատ-շատ դեպքերում հաղթող չի ճանաչվել, այսինքն այստեղ հանցավոր որևէ տան չկա, եթե առաջարկություն են տանում ներկայացրել։ Իսկ հետագայում թե ինչ զարգացումները, այդ առաջարկությունները ինչ նպաստավոր հետևանքներ են առաջացել, հետագայում դրանց կանրադառնանք։ Շնորհակալություն։ Բարի Արգելդարյան, պաշտպանը մոռացավ նշում, որ զորաշեն ընկերության հետ կապված չի այստեղ խնդիրը։ Խնդիրն այն է, որ պետական վերահսկողական ծառայության գնումների գործընթացի վերահսկողության վարչության պետն է կոնկրետ առնչություն ունի այդ ամեն ինչին։ Գնումները ինչպես հետազոտվեց նորքիչ առաջ, ձեռքի պայուսակից հայտնաբերված փաստաթղթերի ձևում, որ այս մարդիկ ամբողջ օրը զբաղվել են գնումների գործընթացների մասնակցությամբ և ոչ թե ԱՄՍՀ-ն են պետական ծառով և իրենց պետական գործունեությամբ են զբաղվել։ Դե հետևաբար այդ կարիք չկա ներկայացնել, թե զորաշեն ընկերությունը զբաղվել է քաղաքագործությամբ, թե ապրանքների մատակարարմամբ և այլն։ Սա լրիվ ուրիշ բանի մասին է խոսքը, արգելդատան մեղադրանքն է լրիվ ուրիշ բանի մասին է խոսքը, խոսքը Ստեփանոս Ազյանի, Գևորգ Խաչատրյանի կողմից պաշտոնատարանց հանդիսանելու և դրա հետ միաժամանակ հարթրային կազմակերպության ներգրավվածությամբ և իրենց պաշտոնական լիազորությունները դրա ակտին օգտագործելու մասին։